ճաշում կարճկի դեկ ով աստիպում վախացնում չհասկացած ստորագրեք ասում այս ծերը ձեր փողերը ճիշտ է մեր մոտ է բայց կալանքի տակ որ մենք կարող ենք կալանքի ցանենք տակ մենք հիմնարկ ունենք հիմնարկ ղեկավարությունը սա դատի տակ է լավ դատված հիմնարկ ոնց է հիմնարկի անունը ոնց է գոյ ահա լավ դատված է դատեն չի եղել հիմնարկը փակ է լուծարված հիմնարկը հիմա այդ հիմնարկի ոչ Շատ լավ։ Եվ ինչքան գումար պետք է վճարեն աշխատակիցներին։ Քանի ամսվա։ Ամիս չի, մարդկա 500,000, մարդկա Հազնաժողովն է մեր գործով զբաղվում, մեր գումարը դրեն գրված, թվացա մեզ, եթե ստիպողաբար ենք գործ։ Սերժը դիմում են գրել նստավայ, դիմումի պատասխան ենք ստացել, պատասխանում գնացել ենք հազնաժողով մոտ, եթե չգնաք, չէին էլ կան չէ, չէին տեղեկացնում, որ մեզ այդ մեր գումարը չապա։ Առաջարկին ասել է տրանսպորտը, որ դու վաճարկի։ Մեր մեքենան տվեք մեզ։ Մենք գնանք, չի ասում, չի լինի, ոչ կարակ։ Ձեր մեքենան ասից գումարից տեղ է, հաշվեք ու գումարից տեղ մեքենան։ Այդ արմա ոչ մեկը չպետք արնի, ցել եք կամպուտրով արնի։ Ոնց հա ձեր անունը ասկան։ Իմ անունը Ասիա Սաֆոյան։ Ասիա Սաֆոյան։